վարետի նոր որոշումը քննարկում ների նոր թեմա։ Այսուհետև դիմակ կարող են չկրել Հանրապետության նախագահի ամենայն հայոց կաթողիկոսի վարչապետի, ազգային ժողովի նախագահի, սահմանադրական դատարանի նախագահի, բարձրագույն դատական խորհրդի նախագահի գլխավորությամբ անցկացվող արարողակարգային միջոցառումների ժամանակ ելույթ և ուղերձ ունեցողները և միջոցառման անմիջական մասնակիցները, բացառությամբ հանդիսականների, հյուրերի, լրագրողների և սպասարկող անձնակազմի։ Խտրական մոտեցում այսպիսի տպավորություն է ստացել Լուսավոր Հայաստան խմբակցության պատգամավոր Անի Սամսոնյանը Տիգրան Ավինյանի որոշումից։ Համարում եմ բարետի հերթական անդրամաբանական որոշումներից մեկը, ինչը իմ համար զարմանալի է, որովհետև դա միակ է։ Եվ նաև կարծում եմ, որ այդ որոշումը ընդունվել է իրավիճակային, հա, այսինքն որևէ մեկի համար աստիճան պաշտոնյայի համար արդեն հաճը ելույթ ունենալ դիմակով, և որոշվել է, որ այդ պաշտոնյայի և մի շարք այլ անձանց վրա կարելի է դա տարածել։ Բարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավոր Գևորգ Պետրոսյանը կարծում է, պարետի վերջին որոշումը հակասում է սահմանադրության 28-րդ հոդվածին, որով հրճակվում է Հայաստանի բոլոր քաղաքացիների հավասարության սկզբունքը։ Ես ուզեմ հասկանալ, այդ ինչ առանձնահատկություն ունի վարչապետը, ազգային ժողովի նախագահ, որը նաև միաժամանակ ինքը պատգամավոր է, չէ՞, կամ ասենք սահմանադրական դատարանի նախագահ, որպես դատավոր որևէ արտոնություն չունի, որևէ իրավասություն չունի, քան մնացած դատավորները, այդ ո՞ր չափանիշով են ընտրվել այդ մարմինների ղեկավարները, որ նրանք բացառություն հանդեսան կազմեն դիմակը կրելուց։ Պատգամավորը հիշեցրեց մարդու իրավունքների Եվրոպական դատարանի այն իրավական որոշումը, որը կիրառվում է նաև Հայաստանում։ Այն տարբերակումը, որը չունի ողջամիտ և արդարացի հիմնավորում, սա ոչ ավել ոչ պակաս խտրականություն։ Իմ քայլը խմբակցության պատգամավոր Արթուր Հովանիսյանի խոսքով տեղեկատվական աղմուկը անտեղի է։ Այս որոշման մեջ խտրական որևէ բան չեմ տեսնում, որովհետև այստեղ խոսքը չի գնում ինչ որ մարդկանց բացառություններ տալ, որ նրանք այլևս դիմակ չկրեն, այլ խոսքը գնում է պարզապես Հայաստանի Հանրապետության արարողակարգով առաջին դեմքերի միջոցառումների արարողակարգային միջոցառումների ժամանակ դիմակ չկրելուն ելույթի ընթացքում։ Ես ասեմ նաև, որ ինչու՞ չէ ազգային ժողովում էլ մի շարք պատգամավորներ ամբիոնի մոտից ելույթի ընթացքում առանց դիմակ են ելույթ ունենում։ Իսկ ազգային ժողովի նախագահը նիստը վարելու ընթացքում դիմակ կրելու է, թե ոչ։ Պետք է ֆիքսենք, որ դիմակ չկրելու այս, եթե ուզում եք կոչենք արտոնությունը, վերաբերում է միայն արարողակարգային միջոցառումներին, ինչը հստակ սևով սպիտակի վրա գրված է ազգային ժողովի նիստը, երբևէ չի կարող դիտարկվել որպես արարողակարգային միջոցառում։ Պարետի որոշումը ոմանց համար զարմանալի էր, հատկապես աշակերտներին դիմակով դպրոց ուղարկելու որոշման ֆոնին։ Այս հարցին պատասխանելով Հովանիսյանը նշեց, որ վերջնական որոշում կայացված չէ, քննարկումների փուլում են։ Նա հորդորեց բարձրաստիճան պաշտոնյաների ու դպրոցականների մասով ընդունվելիք որոշումները միմյանց հետ չկապել։ Իզաբելա Հովանիսյան, Էպիկենտրոն։